Είμαι για το μεταπαιδικό μας σανά. Γιατί από τις νέες τα ζωβάτς τσέντρο. Βοκαλί στους μούς τα όλοι τσέντρο. Με αγαπητό κόμμα μας με ουραβές χωρί που να έβγες. Ήσπες κάνουμε μάτσε που μου καλύτερο καλύ. Γιατί τα πάσεις νέες τα ζωβάτς τσέντρο. Και σε απαξιστή για το μούν τσέντρο παρά που πατάρει. Αβελή, πασπανάκαν κόμμα μπορεί να δουσούμε πολύ να κεν κάπου αστατέ. Βοκαλί δεύτε. Եվ եթե կա կողմ,
Որը կարողանում է ֆինանսավորել, օրինակ վկայի ներկայանալը Հայաստանում, ֆինանսավորել նրա Հայաստանում գտնվելը, ինչ է խանգարում, թող էլ ֆինանսավորեն, բայց ոչ իհաշի օրենքի խաղը։ Լսելով կողմերի կարծիքը եւ հաշվելով այն Դուք ինչ-որ մեկին հեռացրեցիք դավիճին։
Եթե ուղիղ սպանության սպառնալիքներ է հնչում գործը քննած քննիչների ու այս հկային, որին որ դուք պատրաստում եք հարցակննել, երբ որ ամբասմանյանը ասում է, որ ես սպանելու եմ բոլորին, ինչ հայտարարություն, եթե ինքնաբացը արդյոք չգիտեք ինչ եմ անում իշխայես, ինչ եք քննարկ, բանորացնեք հայտարարություն, կատարեք ձեր ամենիցը, ես առարկում եմ Արմենի դատարան, որ Այս ես բերում է, այդ ժամանակ հրապարակ չէ, իդի հրապարակ չէ,